բոլոր հանդիպումների ժամանակ ներկայացրել եմ մեր աշխատանքները եւ այնտեղ ասել եմ, որ ինչպիսի լավ համագործակցություն է ՄԱԿ-ի եւ արտակարգ երաշխիքային նախարարության ազնագազմի հետ միասին։ Ես ուզում եմ ասել, որ դուք այստեղ շատ լավ թիմ ունեք, մենք միասին լավ աշխատել ենք եւ գտնում եմ, որ մենք պետք է շարունակենք մեր աշխատանքները, որտեղ այս հզոր նախարարությունը եւ հզոր ճգնաժամային կառավարման կենտրոնը այսօր որ մենք ունենք դա, այդ ամենը ներդրում է մեր ՄԱԿ-ի գործընկերների կողմից։ Well, I'd like to say congratulations on your reappointment as minister. And I guess I should also say congratulations on all the work that you and your team have done on disaster risk reduction and crisis response. I think it's actually recognized across the world as world-class disaster risk reduction efforts, and that's really down to your leadership. Այստեղ միացնում են բոլոր մարզերը, մեր մարզերի կարար ծառայությունները։ Ճանաչում եմ, որ խորհուրդ եմ։